Իսրայելական հարվածների հետևանքով զոհերի թիվն անցել է 1500-ը, ավելի քան 8000 մարդ վիրավորվել է, հայտարարում է Լիբանանի կառավարությունը։ Իսրայելի շաբաթներ առաջ սկսած ռազմական գործողությունից ի վեր տեղահանվել է շուրջ 1.2 միլիոն քաղաքացի։ Իսրայելի հարվածներն այս գիշերը շարունակվել են։ Թել Ավիվը Հեզբոլայի զենքերի պահեստներ թիրախավորելու մասին է հաղորդել։ Լիբանանում շաբաթներ առաջ ռազմական գործողություններ սկսելուց հետո Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն ու ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը առաջին հեռախոսազրույցներ ունեցել։ Սպիտակ տունը հաղորդում է, Բայդենը դատապարտել է Իրանի օթային հարձակումը Իսրայելի վրա ու վերահաստատել, Իսրայելը իր քաղաքացիներին Հեզբոլայից պաշտպանելու իրավունք ունի։ Միևնույն ժամանակ ԱՄՆ նախագահը ընդգծել է, անհրաժեշտ է նվազագույնի հասցնել խաղաղ բնակչությանը հասցվող վնասները։ Ուկրաինական ուժերը այս գիշեր հարվածել են Կրասնոդարում տեղակայված ռուսական ԱԹՍ-ների պահեստին։ Կիևի պնդմամբ այնտեղ շուրջ 400 ԱԹՍ-ներ էին պահվում, տուժածների մասին չի հաղորդվել։ Ականատեսները պայթյուններ են լսել։ Ռուսական կողմը հաստատում է, ուկրաինական ուժերը գրոհել են, բայց պնդում մասշտաբային հարձակումը կասեցրել են, ենթակառուցվածքները չեն վնասվել։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Լոնդոնում հանդիպել է Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Ստարմերին։ Ավելի վաղ Զելենսկին տեղեկացրել էր, պատրաստվում է վարչապետին Կիևի հաղթանակի ծրագրին ծանոթացնել, որը նա արդեն ներկայացրել է ԱՄՆ նախագահին։ Նախատեսված է նաև Ուկրաինայի նախագահի այցը Փարիզ։ Լրատվամիջոցները գրում են, վաղնել նա Բեռլին կմեկնի, այդ ծրագիրը նաև Գերմանիայի կանցլերին ներկայացնելու համար։ Թվականի գրականության Նոբելյան մրցանակակիրը հարավկորեացի հեղինակ Հան Գանն է։ Նրա հագեցած պոետիկ արձակը դիմակայում է պատմական տրավմաներին ու մերկացնում մարդկային կյանքի փխրունությունը, գրել է Նոբելյան կոմիտեն։ Կին հեղինակը գրական կարիերան սկսել է 1993-ին, հրապարակելով մի քանի բանաստեղծություններ։ 2007-ին լույս տեսած Բուսակերը գիրքը հեղինակին միջազգային ճանաչում է բերել։ Դրա անգներ են թարգմանությունը 2016-ին Բուքերյան միջազգային մրցանակակիր է արժանացել ու ընդգրկվել Նյու Յորք Թայմսի տարվա 10 լավագույն գրքերի շարքում։